Իրելի հայրենակիցներ, վերջին օրերին շատ քննարկվում էր թե մասնակցել այս ծրագրի քննարկմանը թե ոչ։ Ծրագիրը, որը կապ չունի մեր իրականության հետ, ծրագիրը, որը նախորդ 2019-ի ծրագրի նման թղթի վրա մի բան է գրված, կյանքում այլ բան է արվում։ Բայց այնուամենայնիվ պետք է մասնակցել այս նիստին, որպեսզի քողաձեռնել ամենը, որը կապ ունի այս կառավարության հետ։ Իդեպ կառավարության ջատագովներից մեկը Սամվել Բաբայանը 2020 թվականի նոյեմբերի 10-ին գրել է. «Շտապելով կառավարություն փորձեցի կանխել ազգային աղետը, խաթարել դավաճանական գործընթացը»։ Մենք անցնող ամիսներին ասել ենք եւ հիմա էլ համոզված ենք. այս իշխանությունը վարչապետի աթոռս բաղեցնողը հողատու է եւ դավաճան, բայց այս ծրագրի քննարկմանը մասնակցելու ենք, որ ամբողջովին քողաձեռնենք այն։ Լրություն, լրություն։